Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տաղավարում զրուցելու եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հովհաննիսյան։ Պարոն Հովհաննիսյան, սկզբի համար հասկանանք, թե ինչի մասին էր արտաքին հետախուզական ծառայության հաղորդագրությունը, որ երկրի մասին էր, ինչի մասին էր, ինչ է վկայում այդ հաղորդագրությունը։ Ըստ էության հաղորդագրությունը փաստում էր մեր այն մտահոգությունները եւ դիտարկումները, որ փորձի արվում արտաքին ազդեցության միջոցով ազդել ընտրողների ուրեմն քվեարկության եւ դիրքորոշման վրա եւ բնականաբար սլաքները եւ թե որ երկրից է դա տեղի ունենում առավել քան պարզա մեր հայրենակիցների մեծ մասը ուրեմն հիմնականում արտագնա աշխատանքի մեկնում է Ռուսաստանի Դաշնություն եւ հաշվի առնելով թե Հայաստանում այսօր ովքեր են ընդդիմադիր դաշտում դիրքավորվել, բարձ է դառնում, որ մարդիկ փորձելու են իրենց ռեսուրսները օգտագործել, որպեսզի կարողանան ազդել ընտրության արդյունքի վրա եւ քանի որ քաղաքական գործիքակազմը ըստ էության նրանց որևէ հույս չի ներշնչում, որ կարող են այդ միջոցով ազդել ընտրողների քվեի վրա, փորձելու են այլ զարթուղի ճանապարհներով դա անել։ Մենք տեսել ենք արդեն դրվագներ, երբ որ հավաքին մասնակցելու, ուրեմն ստիպողաբար հավաքին մասնակցելու դեպքեր են արձանագրվել հատուկ ծառայությունների կողմից։ Հիմա էլ ահա տեսնում ենք, որ որոշակի դրվագներ կան, երբ փորձում են մարդկանց կամ բերել Հայաստան ընտրություններից մի քանի օր առաջ, կամ էլ ես գիտեմ նաև եւ ազդակներ կան, որ որոշակի process-ներ են տեղի ունենում տեղում, որպեսզի մենք հասկանում ենք, որ արտագնա աշխատանքի մեջ գտնվող մարդկանց ընկերները, ընտանիքի անդամները, հարազատներն ապրում են Հայաստանում եւ ըստ էության այդ մարդիկ գտնվելով դրսում դառնում են նաև ազդեցության գործիք այստեղ ապրող իրենց հարազատների եւ ընկերներին ուղղորդելու առումով եւ այստեղ այս ռիսկերը արդեն իսկ, ինչպես տեսանք, հատուկ մեր մարմինները ֆիքսել են եւ մենք ուշի ուշով եւ հատուկ ծառայություններն էլ ուշի ուշով հետևելու են այս գործընթացին։ Սրանք ազդակներ են, ուրեմն հաղորդումներ են ըստ էության հանցագործության մասին, որի հետքերով պետք է գնան իրավապահ մարմինները եւ սրա մյուս կողմը իրավունքի դաշտից եթե տեղափոխվենք քաղաքական դաշտ, ապա մեր սիրելի քաղաքացիները պետք է հստակ հասկանան, որ պետք է ընտրություն կատարի նեղ անձնական շահերի X չափի գումարի եւ իր պետության ու իր երեխաների ապագայի եւ խաղաղության միջեւ եւ ես վստահ եմ, որ այս մանր-մունր ֆոկուսները, որոնք հիմնականում ռուսաստանցի օլիգարխի ձեռամբ են փորձում իրականացվել, կանխվելու են մի կողմում իրավապահների կողմից օրինականության դաշտում եւ մյուս կողմում մեր քաղաքացիների կողմից արդեն ընտրական գործընթացների քաղաքական դաշտում։ Այնուամենայնիվ վաղ չկա, որ կարող են հաջողել, որովհետեւ խոսքը շատ մեծ ռեսուրսների մասին է գնում եւ խոսքը ոչ միայն Ռուսաստանից մարդկանց բերելու մասին է գնում, այլ նույն ազատ դիտորդ ՀԿ-ի ղեկավար Դանիել Լեոնիսյանը մեզ հետ զրույցում է հաստատել, որ նաեւ Վրաստանից են պատրաստվում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բերել ընտրելու իրավունք ունեցող իհարկե այս պարագայում վաղ չկա, որ կարող են հաջողել։ Գիտեք, վաղ չկա, կան պետության ինստիտուտների կողմից հաշվարկված ռիսկեր եւ կան օպերատիվ տվյալներ, որոնց վերաբերյալ պետք է աշխատանք իրականացվի եւ արդեն տեսնում ենք նաեւ մարդկանց տարբեր նյութական միջոցներով շահագրգռելու փորձեր, բայց այդ ռեսուրսները իրանք որքան էլ որ կենտրոնացնեն, մենք պետություն ենք եւ պետության դեմ դուրս գալ չեն կարողանալու եւ ըստ էության վերջին տարիների ընթացքում ես վստահ կարող եմ ասել մեր պետական ինստիտուտները բավականին կայացել են հատկապես ընտրական գործընթացները վերահսկելու եւ ընտրական գործընթացները կազմակերպելու իմաստով մենք շատ ծանր իրավիճակում աշխարհաքաղաքական, ներքաղաքական, էմոցիոնալ վիճակում 21 թվականին կարողացել ենք ընտրություններ իրականացնել, որոնց վերաբերյալ մեկ ընդդիմադիր գործիչ անգամ որևէ դիտարկում չի ունեցել բացասական իմաստով եւ մենք բաց թափանցիկ եւ ամենաառաջատար երկրներից միգուցե ավելի լավ ընտրություններ են կազմակերպել այդ միջավայրում եւ այն ժամանակ էլ այս պահին ինչի մասին որ մենք խոսում ենք, այդ ռիսկերը կային նաեւ այն ժամանակ, բայց նրանք չկարողացան իրենց ողջ ռեսուրսներով հաղթել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, որովհետեւ հիմա մենք չենք խոսում նրա մասին, որ Սամվել Կարապետյանը կհաղթի Նիկոլ Փաշինյանին, Ռոբերտ Քոչարյանն ավելի շատ ձայն կհավաքի քան Սամվել Կարապետյանը, կամ չգիտեմ, ընդդիմությունը կմիավորվի, ԿՊ-ն կպարտվի, մենք սրա մասին չենք խոսում,
մենք խոսում ենք այն մասին, որ Հայաստանի Հանրապետության դեմ են դուրս եկել այս մարդիկ, Հայաստանի Հանրապետության քաղաքացու դեմ են դուրս եկել այս մարդիկ եւ ուզում են ստեղծել մի իրավիճակ, երբ որ քաղաքացին նորից չի կարողանալու ինքը տեր լինի իր պետությանը եւ ինքը տեր լինի իր ընտրությանը եւ չկարողանա իր երկրում ընտրել, որովհետեւ նրանք հասկացել են, որ քաղաքացու ընտրության ժամանակ իրենք Հայաստանում քաղաքական դաշտում կլինի, տնտեսական դաշտում կլինի, հանրային հրապարակախոսական դաշտում կլինի, որ դաշտում ուզում է լինի, Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրենց չի տալիս այդ հնարավորությունը, նրանց ասում է հեռացեք, շատ հեռու է ուղարկում եւ ես վստահաբար կարող եմ ասել, որ մենք հունիսի 7-ին էլ ենք նույն պատկերն ունենալու, որովհետեւ այս մարդիկ այո, մի կողմից կուտակում են իրենց ողջ ռեսուրսները, բայց մյուս կողմից էլ ամեն օր իրենց խոսույթով ու պահվածքով բացահայտում են այն դավադիր պլանը, որն ուզում են իրականացնել, առ այն, որ ուզում են խլել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Ասացիք, որ որևէ ընդդիմադիր գործիչ կասկածի տակ չի դրել, որ Հայաստանում անցկացվել են ձեր իշխանության օրոք առնվազն անցկացվել են ազատ ու թափանցիկ ընտրություններ։ Տեսեք, վերջին շրջանում ընդդիմադիր շրջանակներ, այդ թվում Հայաստան Դաշինքի падգամավորներից օրերս խոսում էին, որ քաղաքացիական պայմանագիրը եթե ընտրակեղծիքների ճանապարհով չգնա, ապա այլ շանս չունի հաղթելու։ Այդ մասին նաև խոսում են, ինչքան էլ տարօրինակ է, պաշտոնական Մոսկվայից Լավրովն էր հայտարարում, որ Եվրամիության աջակցությունը հիբրիդային պատերազմի դեմ դա նրա մասին է, որ գնալու եք մոլդովական սցենարով, իսկ դա ընտրակեղծիքների մասին է։ Հիմա հասկանանք, այս խոսակցությունները ինչ միտում ունեն, ինչ նպատակ են հետապնդում, արդյոք փորձ է արվում նաև ընտրությունները ապա լեգիտիմացնել կամ դրանց ազատ անկախ թափանցիկ լինելը կասկածի տակ դնել։ Դե առհասարակ հիբրիդային գործիքակազմի դեմ պայքարելը եւ պետության իմունիտետը որևէ կերպ չի կարելի դիտարկել որպես ընտրակեղծիքի նախապատրաստում, այլ դա հակառակի մասին ենք մենք խոսում։ Մարդիկ փորձում են հիբրիդային գործիքակազմի միջոցով ազդել ընտրական գործընթացների վրա եւ հատկապես մեր քաղաքացիների ընկալումների վրա եւ մենք մեր միջազգային գործընկերների աջակցությամբ միանշանակ պայքարելու ենք հիբրիդային հարձակումների դեմ եւ այդ հիբրիդային հարձակումների գործիքակազմի մեջ բազմիցս խոսել ենք մտնում են եւ հայ առաքելական եկեղեցու իշխանությունը զավթած բարձրաստիճան հոգեվորականները եւ ուրեմն դրսից ուղարկված ռուսաստանցի օլիգարխը իր թիմով եւ իրենց գործիքներով հիմնականում ֆեյք տեղեկատվությամբ եւ ամենատարբեր իրադարձություններ, որ նրանք նաեւ կազմակերպում եւ գեներացնում են Հայաստանի Հանրապետությունում, ամեն մի փոքր դրվագը դարձնելով ողբ եւ դրանով փորձելով վախեր սնուցել Հայաստանի Հանրապետության ուրեմն ժողովրդին, սրա մասին է խոսքը եւ դա որևէ կերպ չի կարելի դիտարկել որպես ընտրական գործընթացների, այսպես ասած, խախտումներ կամ ինչ որ մի բանի նախապատրաստում։ Այո, մեր իշխանության գլխավոր ձեռքբերումներից մեկը Հայաստանի Հանրապետությունում տասնամյակներ շարունակ այդ արատավոր երևույթի իսպառ վերացումներ, երբ որ մարդիկ չէին ընտրում ու մարդկանց ընտրեցնում էին ամենատարբեր մեթոդներով, շահագրգռելով, փողով, վախեցնելով, գործից հանելու սպառնալիքով, նոր աշխատանքի տեղավորելու խոստումով եւ այլն եւ այդպես շարունակ, բայց ոչ երբեք քաղաքացու շահի եւ պետության շահի հետ կապ ունեցող ինչ որ բաներով եւ այս մարդկանց մեթոդաբանությունն է սա եւ իրանք էլ փորձում են, գիտեք ինչ, երբ որ Հայաստան Դաշինքի падգամավորներին եք հիշատակում կամ ընդդիմադիր դաշտի ինչ որ ներկայացուցիչների, ինչ որ մի փուլ կար, որ նրանք պաշտպանվում էին մեր կողմից նրանց վերաբերյալ մեղադրանքներից, ասենք մենք իրանց ասում ենք, որ դուք կոռուպցիոներ եք, հիմա այն ժամանակ ասում են չէ, մենք կոռուպցիոներ չենք, հետո մի քիչ փոխվեց խոսույթը, հիմա իրանք սկսել են չհերքել, որ իրանց ժամանակ կոռուպցիա է եղել եւ իրանք թաթախված են եղել կոռուպցիայի մեջ, հիմա էլ փոր եւ ընտրական խախտումների գործընթացների մեջ, հիմա փորձում են այդ խոսույթով ուրեմն ընկալում ձևավորել, որ մենք եւ իրենք հավասար ենք, փորձում են հավասարության նշան դնել, չհերքելով, որ իրենք կոռուպցիոներ եւ ընտրակեղծարար են, փորձում են նաեւ մեզ այդ պիտակը կպցնել, չնայած սա անիմաստ է, որովհետեւ խոսալով չի, նախ սկսենք այդտեղից, այսինքն խոսալով չի։ Կան հստակ նաև թվեր, վիճակագրություններ Հայաստանի ուրեմն ազատությունների վերաբերյալ, ժողովրդավարության մակարդակի վերաբերյալ, խոսքի ազատության վերաբերյալ եւ վերջի վերջո կան միջազգային կազմակերպության կողմից արված հարցումներ, որտեղ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ունի, եթե ես ճիշտ եմ հիշում, 29% վստահության քվե այս պահին եւ երկրորդ տեղում գտնվող քաղաքական միավորը ուրեմն ռուսաստանցի օլիգարխի քաղաքական միավորն է, որը քաղաքացիական պայմանագիր կուսակցության թվերից պակաս է ավելի քան 2.5 անգամ։
Եվ սա դեռ 3 ամիս առաջ ընտրություններից մենք դեռ ունենք քարոզարշավ, մենք ասելիք ունենք, անելիք ունենք եւ ըստ էության այս միջամտնոլորտում գալ ասել, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այլ կերպ քան ընտրակեղծիքները չի կարող ուրեմն իշխանություն ձևավորել, սա ուղղակի պրիմիտիվ մանիպուլյացիա է, որովհետև ըստ հարցումների, եթե վաղը տեղի ունենան ընտրություններ, քաղաքացիական պայմանագիրը հավաքելու է մեծամասնություն, իսկ մենք մինչև հունիսի 7-ը ամեն բան անելու ենք, որ հունիսի 8-ի առավոտյան ունենանք սահմանադրական մեծամասնություն ազգային ժողովում։ Պարոն Հովհաննիսյան, այնուամենայնիվ ֆիքսենք, որ ձեր ուժը բացառիկ տաղանդ ունի միավորել բոլոր նախկիններին։ Առաջին նախագահը, որին օրերս ՀԱԿ-ից անվանեցին նաև հիմնադիր պատրիարք, հետաքրքիր հայտարարություն է անում, ասում է Փաշինյանի արևմտյան տերերը Սամվել Կարապետյանի հաղթանակը համարելու են Հայաստանում ռուսական ազդեցության վերահաստատում, փորձելու են ամեն ինչ անել նման զարգացում խափանելու ուղղությամբ, նման զարգացումը խափանելու ուղղությամբ։ Հիմա առաջին նախագահն էլ է ասում այն մասին, որ նախ որ դուք տերեր ունեք, նախ որ այդ տերերը արևմտյան տերեր են, գիտեք, ամենատարբեր տերեր են վերագրում ձեզ, մեկ ասում են Թուրքիայից եք վերահսկվում, մեկ Ադրբեջանից։ Հիմա առաջին նախագահը ասում է ձեր արևմտյան տերերը թույլ չեն տալու, որպեսզի Սամվել Կարապետյանը վերարտադրվի Հայաստանում։ Գիտեք, այստեղ էլի գործ ունենք այն երևույթի հետ, երբ որ մարդիկ իրավիճակը գնահատում են իրենց հատուկ ձևով, որովհետև նրանք են սովոր տերերով ապրել եւ առանց տերերի չեն կարողանում պարզապես ապրել։ Իսկ Լևոն Տեր-Պետրոսյանի վերջին հայտարարություններն առավել քան բացահայտում է ըստ էության հավաքական ընդդիմության մեկ միասնական նպատակ է այս իմաստով։ Ես ոչ մեկ անգամ եմ առիթ ունեցել ասելու, հիմա էլ ասեմ, Լևոն Տեր-Պետրոսյանն այն քաղաքական գործիչն է Հայաստանի Հանրապետությունում, ով բերեց եւ Ռոբերտ Քոչարյանին փաթաթեց հայ ժողովրդի վզին։ Կներեք այս կոպիտ ձևակերպման համար։ Հիմա էլ փորձում է Սամվել Կարապետյանին փաթաթել ժողովրդի վզին ու շատ լավ իմանալով, որ Հայաստանի Հանրապետության ներպետական օրենսդրությամբ, սահմանադրությամբ տվյալ անձնավորությունը որևէ բարձր պաշտոնի չի կարող առաջադրվել եւ հավակնել, անում է հայտարարություն, որ պետքա ուրեմն Հայաստանում ընդդիմադիր դաշտը համախմբվի ռուսաստանցի օլիգարխի շուրջ։ Սա ինչ է սա, եթե ոչ ուղիղ հայտարարություն առայն, որ Լևոն Տեր-Պետրոսյանը իր կուսակցության հետ մեկտեղ սպասարկում է օտարերկրյա շահեր։ Այսինքն սրանից ավելի էլ ինչ պետքա մարդիկ ասեն, եւ այս դիտանկյունից պետքա նայել նաեւ այդ հայտարարություններին։ Հիմա մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, եւ որ բոլոր մարդիկ, ովքեր տարբեր ժամանակահատվածներում փոխկապակցված են եղել արտաքին ուժերի հետ, ժամանակի ընթացքում շատերը դարձել են նրանց ազդեցության գործակալները, հիմա մեկտեղվել են եւ ձեր կեսկատակ հարցը, որ մենք բացառիկ տաղանդ ունենք միավորելու ընդդիմադիրներին, այդ մենք չենք, այդ տաղանդը մերը չի ըստ էության, իրանց հիմա միավորում են իրանց տերերը, մեկտեղում են բոլոր ուժերը, որպեսզի կարողանան դուրս գալ, այսպես ասած, վերջին մարտին եւ վերջին անգամ փորձում են գողանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացու քվեն։ Սրա մասին է խոսքը եւ այս մարդիկ մեկը խոսույթով, մեկը ինչ-որ գործողությամբ իրար պասեր տալով փորձելու են ուրեմն ընկալումների վրա մարդկանց ազդել, բայց ես կարծում եմ, որ շատ չհաշվարկված մեղմ ասած ոչ պրոֆեսիոնալ են մոտենում հարցին, որովհետեւ յուրաքանչյուր նման արտահայտություն եւ հայտարարությունը ոչ թե քողարկում է նրանց դավադիր ուրեմն նպատակները, այլ ընդհակառակը բացահայտում է այդ դավադիր նպատակները, երբ որ մարդիկ կարծիք են հնչեցնում առայն, որ օրինակ ընդդիմությունը այո միավորվելու է եւ ձայները տալու է ինչ որ մեկին, մենք այստեղ հասկանում ենք ինչի հետ գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ մի ուժի առաջադրած տեխնացուն որևէ կերպ չի կարող լինել վարչապետ, այն մյուս ուժերում չկան մարդիկ, որոնք կարող են հավակնել այդ պաշտոնին իրանց մեջ անգամ եւ այստեղ տակը մնում է ըստ էության Ռոբերտ Քոչարյանը, այսինքն խաղադրույք եւ իմ ընկալումը եւ նաեւ այս պահին բոլոր քաղաքական ուժերի խոսույթը խոսում է նրա մասին, որ այս մարդիկ փորձելու են մեկտեղել իրենց հավաքած քվեները եւ առաջադրել Ռոբերտ Քոչարյանին վարչապետի տեխնացու, որովհետեւ տեխնիկապես այլ մարդու չեն էլ կարող առաջադրել եւ փորձելու են Վարդանիկի օրինակով դա անել, մեծ հաշվով Ռոբերտ Քոչարյանի եւ Վարդանիկի միջեւ որակական առումով որևէ տարբերություն չկա, դրա համար էլ
կասկածներ ունեմ եւ կարծում եմ, որ նրանց համար ամենաիրականանալի ուրեմն պլանը այս պահին դա է, բայց մեկը դա էլ չի իրականանալու, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում ինքնիշխանությունը գողանալ ցանկացող ուժերը հունիսի 7-ին պետք է հավաքեն ջախջախիչ փոքրամասնություն եւ խոսքը ելի եմ կրկնում ոչ թե այն մասին է, որ այս ուժերը համախմբվում են, որ հաղթեն քաղաքացիական պայմանագրին, այո, տեխնիկապես եւ հողի վրա այդպես է, բայց այս մարդիկ համախմբվում են, որ հաղթեն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, ուրեմն գողանան ինքնիշխանությունը եւ քարգցեն Հայաստանի Հանրապետության խաղաղության եւ բարեկեցիկ ապագայի վրա։ Իդեպ իր ոդքասթում Ռոբերտ Քոչարյանն էլ կարծես թե չէր բացառում իր վերադարձի մասին այդ ակնարկները կամ խոսակցությունները, առնվազն խոսում էր այն մասին, որ իր դեմքով ընտրությունների գնալը իրենց շատ ավելի մեծ վարկանիշ եւ ձայներ կբերի եւ նաեւ ասում էր, որ զարմացած է ժողովրդի վրա, թե որքան հանդուրժող են ձեր իշխանության հանդեպ, ասում է, եթե ես նման ասֆալտ անեի մեր իշխանության տարիներին, ժողովուրդը ինձ կուտեր ու հետո ասում է, ես շատ միակ բանը, որի հետ օքեյ չեմ եղել, բառացի եմ մեջբերում, դա խաբելն է եղել, իսկ այս իշխանությունները ամեն քայլափոխին խափում են եւ ժողովուրդը նրանց ներում է։ Հիմա ես անկեղծ եմ եղել, ես շատ զբաղված եմ եղել, տեսեք մարդիկ պարապ են ամբողջ օրը գնում են գյուղեր, մարզեր, կարկանդակ են ուտում, ես դրա ժամանակն էլ չունեի։ Բարդ է կոռեկտության եւ եթերային խոսույթի տիրույթում մեկնաբանել տվյալ անձնավորությունը։ Մենք խոսում ենք մի մարդու մասին, ում օրոք հոկտեմբերի 27-ը եղել, ով իր իշխանությունը Սերժ Սարգսյանին փոխանցել է մարտի 1-ին, մեկի միջոցով 10 զոհերի կյանքի գնով, մարդու մասին, ով իր ընկերոջ Սերժ Սարգսյանի հետ իշխանությունը Հայաստանում պահել են բացառապես Ղարաբաղի հարցի գնով եւ Ղարաբաղի ու Հայաստանի ժողովրդի բառի ուղիղ իմաստով կյանքերի հաշվին, հետեւաբար նրա մեկնաբանություններն առնվազն անլուրջ են եւ 0% հավատի մասին են խոսում նրա նկատմամբ առհասարակ։ Ասելիք մեծ հաշվով Ռոբերտ Քոչարյանի մասին չկա, գիտեք, ավելի լավ է ինքը դիրա, եթե անկեղծության, ազնվության մասին ինչ-որ տեքստեր ասել, ճիշտ ասած չեմ էլ դիտել նրա ուրեմն ոդքասթը իր ուրեմն падգամավորների հետ, ավելի լավ է գա տենց անկեղծ խոսա, թե $200 միլիոն իրան որտեղից, դրա մասին թող գա խոսա, որտեղից դեղին Զապարոժեցով Հայաստան եկած Ռոբերտ Քոչարյանին $200 միլիոն ապօրինի գույք, լսա ուրեմն փաստաթղթավորվածն է, այն ամենն է, ինչ որ մեզ հաջողվել է այս ժամանակամիջոցում հայտնաբերել, բա մնացած է։ Թող այդ հարցերին պատասխանի, մեկ էլ եթե տենց մտահոգվում է ինչ որ ազնիվ է, այդ $200 միլիոն թող բերի եւ սիրուն կոպեկ վերադարձնի պետական բյուջե, որ մենք մեր քաղաքացիների համար ծրագրեր իրականացնենք եւ այլն եւ այդպես շարունակ զենք առնենք, զինվենք, պաշտպանական ամրոցները մեր սարքենք, դպրոցներ, մանկապարտեզներ սարքենք, ճանապարհ սարքենք, իսկ երբ որ Քոչարյանը խոսում է առասարակ ասֆալտի անուն թող չտա, որովհետեւ սա բորձյուրները կերան, ասֆալտը կերան իր կառավարման տարիներին, երբ որ ուրեմն մեր հայ ազգի բարերարները միլիոնավոր դոլարներ էին ուղարկում Հայաստան ենթակառուցվածքների վերանորոգման եւ այլնի համար, թող գա բացատրի, թե այդ փողերը ինչպես կերան եւ ինչպես վանեցին այդ մարդկանց Հայաստանի Հանրապետությունից ու էլ ոչ մեկ ներդրում չեկավարեց Հայաստանի Հանրապետություն, թող գա բացատրի ոնց այդ գործարանները ծախեց $100 միլիոն Ռուսաստանին, ոնց վերջի վերջո որտեղից նրա որդուն 20 քանի տարեկան հասակում մի քանի միլիոն $, որտեղից իրանց ընտանիքին վերջի-վերջո $200 միլիոն, ախր այս հարցերի պատասխանները չտված։ Մարդիկ ինչ բարոյական, քաղաքական իրավունք ունեն առասարակ խոսել, չգիտեմ, իրենց առաջնորդության մասին առավել եւս։ Որքան էլ որ թրիփը դեռևս այսպես միս ու այրուն ստանալու ճանապարհին է, բայց գիտեք, պարբերաբար է թիրախավորվում եւ Ռոբերտ Քոչարյանը օրինակ նույն իր ոդքասթում ասում է, եթե թրիփը իրականություն դարձած լիներ, հիմա Իրանից հաստատ ինչ որ մի հատ հրթիռել կգար թրիփի ուղությամբ, Հայաստանի ուղությամբ, Սյունիքի ուղությամբ, գիտեք, ավելի վաղ հայտարարել էր, որ թրիփը անվտանգային ամենամեծ ռիսկն է Հայաստանի համար։ Հասկանանք նաեւ միտումները, ինչու պարբերաբար թիրախավորվում է թրիփ
պրոյեկտ է եւ ինչու է դա ներկայացվում որպես անվտանգային ռիսկ, աշխարհաքաղաքական ամենատարբեր դերակատարների բախման կենտրոն։ Հիմա թրիփը դա բախման մասին է, թե հակառակը խաղաղության խաչմերուկ է։ Ըստ էության տրամաբանական է, որ Ռոբերտ Քոչյանն թեմային անդրադառնում է, որովհետև նա ըստ էության մի շրջան եւ մինչեւ այսօր էլ հանդիսանում էր խոսնակ համապատասխան ուժերի, ով անընդհատ հղում էր անում նոյեմբերի 9-ի փաստաթղթին եւ մեկնաբանում էր նոյեմբերի 9-ի փաստաթուղթը այնպես, ինչպես որ մեկնաբանում էին ուրեմն Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերները, առ այն, որ օրինակ Հայաստանում պետք է անցնի ճանապարհ, որի վերահսկողությունը պետք է լինի ռուսական հատուկ ծառայություններին է, մեր մեկնաբանությունը այդպես չէր եւ այստեղ կար բախում, կար բարձաբանման հարց եւ մենք վերջնականապես լուծել ենք այդ հարցը եւ ըստ էության դրան այլևս վերադառնալու իմաստ էլ չկա, սակայն տեսնում ենք, ահա որ ուրեմն Ռոբերտ Քոչյանը որպես երկրորդ Զախարովը անընդհատ նման մեկնաբանություններով է հանդես գալիս, հիմա էլ պետքա փորձի զուգահեռներ անցկացնի թրիփի հետ, դա ներկայացնելով որպես վտանգ։ Թրիփը ոչ թե վտանգ է եւ նոր ռիսկեր է առաջացնում Հայաստանի Հանրապետության համար, այլ ընդհակառակը սա լրացուցիչ անվտանգության բարձիկ է խաղաղության համար, որովհետեւ մենք ոչ մեկ անգամ ենք խոսել, որ անվտանգությունը մենակ միայն ռազմական անվտանգության բաղադրիչով չի պայմանավորվում եւ ընդհակառակը, եթե դու միայն ռազմական ուժով ես պահում խաղաղությունը, դա խաղաղության մասին չի։ Այդ չեղավ խաղաղություն, դա եղավ ինչ որ ժամանակավոր սառեցված հրադադարային իրավիճակ, երբ որ ամեն պահի փամփուշտները, ամեն պահի զենքերը կարող են կրակել, բայց երբ որ դրա վրա ավելանում են նաև այլ անվտանգության բարձիկներ, մասնավորապես տնտեսական բարձիկներ եւ մասնավորապես այս տեսակ տնտեսական բարձիկ եւ հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից ներդրումային ծրագրերի տեսքով, այստեղ բնականաբար ռիսկերը նվազում են, որովհետեւ մենք չենք խոսում միայն Հայաստան, Ադրբեջան եւ Թուրքիա կոմունիկացիայի մասին։ Թրիփը Հայաստան, Ադրբեջան եւ Թուրքիան կապող ճանապարհ չէ միայն։ Թրիփը արևելք, արևմուտք կապող ճանապարհ է, երբ որ մենք ասում ենք, որ մենք գտնվում ենք արևմուտքի արևելքում եւ արևելքի արևմուտքում, մենք խոսում ենք խաղաղության խաչմերուկ լինելու մասին, ահա թրիփը մեր առաջարկած նախագծի կյանքի կոչման նախագիծն է։ Այսինքն մենք նաև ԱՄՆ-ի հետ ստորագրել ենք փաստաթղթեր, որոնք խաղաղության խաչմերուկի մեր առաջարկների հիման վրա են ձևավորվել եւ ըստ էության սա նվազեցնում է ռիսկը էսկալացիայի եւ գրեթե հավասարեցնում է 0-ի, երբ որ դու տնտեսական բարձիկներ ես ունենում։ Իսկ ահա ընդդիմության դիտարկումը, որ թրիփը կարող է դառնալ աշխարհակաղակական բախման տեղ, ես պետք է այստեղ հիշեցնեմ ընդդիմության նարատիվը առ այն, որ նրանք ուզում են ուրեմն մեկտեղել Հայաստանում Չինաստանի, Ռուսաստանի, ԱՄՆ-ի եւ Իրանի շահերը։ Փոքրիկ Հայաստանում փորձում են մեկտեղել ուրեմն 4 գերտերությունների շահեր եւ առանց խորը վերլուծությունների էլ պարզա թե ինչ մեծ պայթյունի մասին է սա խոսում։ Սա է պայթյունավտանգը, ընդդիմության նարատիվներն են պայթյունավտանգը, որոնք այն մասին են, որ, չգիտեմ, 4 գերտերությունների ուրեմն շահերն եկեք մեկտեղենք Հայաստանում եւ ուրեմն էլ մոռանանք ամերիկյան ներդրումների մասին, մոռանանք ուրեմն խաղաղության պայմանագրի մասին եւ այլն եւ այդպես շարունակ։ Սրա մասին է ընդդիմության խոսույթը եւ մենք էլ պատրաստվում ենք հնարավորինս պարզ ուղիղ շատ զրուցել մեր քաղաքացիների հետ, որպեսզի այս մանիպուլյացիաները, հիբրիդային հարձակումները, կեղծ տեղեկատվությունները, նյութական շահագրգռվածությունները, վախի մթնոլորտ ձևավորելու փորձերը հանկարծ ու հանկարծ չազդեն մարդկանց ընկալումների վրա եւ չշեղեն մարդկանց ճշմարտությունից։ Պարոն Հովհաննիսյան, նաև հասկանանք ինչ է հիբրիդային հարձակումը, որովհետև տևական ժամանակ է խոսվում է, որ մենք գտնվում ենք հիբրիդային պատերազմի մեջ, բայց շատերի համար այդքան էլ ընկալելի չէ, թե ինչ է հիբրիդը, ինչ տեսք կարող է ունենալ, շատերը ինչպես ասում են, դա ընկալում են ինչ-որ պոզով, պոչով, ինչ-որ կենդանի պիտի լինի։ Հիմա հասկանանք ինչ ասել է հիբրիդային սպառնալիք եւ դա միայն լրատվական դաշտում է, թե նաև այլ դրսևորումներ կան։ Չէ, դե բնականաբար միայն լրատվական դաշտի մասին չենք խոսում, իհարկե առյուծի բաժինը ընկնում է սոցիալական ցանցերին, քանի որ դրանց միջոցով մարդկանց հասանելիությունը դրանց միջոցով մարդիկ ավելի հասանելի են, ավելի հեշտ է հասնել մարդուն եւ այստեղ շատ մեծ ռեսուրսներ են կենտրոնացված, կեղծ տեղեկատվություններ գեներացնելու տեսքով, մի շարք կայքեր են բացվում, որոնք իդենտիկ են
օրինակ տեղական լրատվամիջոցների հետ կամ միջազգային լրատվամիջոցների հետ եւ փորձ է արվում մարդկանց քանակական առումով շատ կեղծ տեղեկատվություն մատուցել, որի մեջ նաև ինչ որ չափով կան կիսաճշմարտություններ, ինչը ավելի է բարդացնում ըստ էության սովորական ուրեմն մարդու համար, ով մեդիա գրագիտության բարձր գիտելիքներ չունի կամ պատրաստ չի ընդունել այդ չափաբաժին ֆեյք տեղեկատվություն, եւ նպատակը վերջնական այն է, որ այնքան շատ սուտ տեղեկատվություն լինի դաշտում, որ մարդիկ արդեն որևէ տեղեկատվությանը չհավատան առաջին իսկ հայացքից։ Առաջին տպավորությունը կարող է այն լինել, որ անում են ամեն բան, որ իրենց տված տեղեկատվությունը հավատան, բայց իմ ընկալմամբ նպատակն ավելի խորն է, նպատակը այն է, որ այնքան կեղծիք լցնեն դաշտ, որ մարդիկ ուղղակի արդեն ցանկացած տեղեկատվության նկատմամբ ունենան կասկածամտություն եւ անգամ պետական պաշտոնական տեղեկատվությունները, բարձ ճշմարտությունները մարդկանց մոտ բավականին բարդ է լինում տեղ հասցնել։ Բնականաբար այս բոլոր process-ները բացի սոցիալական հարթակում ուղղորդվում են նաեւ ուրեմն ուղեկցվում են նաև իրական կյանքում տեղի ունեցող իրադարձություններով, դրանք կարող են արտահայտված լինել ամենատարբեր ձևերով, մարդկանց հարցազրույցներով, որոնք օրինակ կարող է հայտարարություններ անեն, չգիտեմ, մինչև միութենական պետության կազմ մտնելու մասին, սահմանադրական կարգ տապալելու մասին, մենք կարող ենք տեսնել իրավիճակներ, երբ որ ԱԱԾ-ի վրա օրինակ բենզինով շիշ կնետեն, դա կներկայացնեն որպես պետության թուլություն, կփորձեն դրա միջոցով վախի մթնոլորտ գեներացնել երկրում, կներգրավեն եկեղեցականները, որոնք եկեղեցիներում իրենց աղոթքների ընթացքում քաղաքական տեքստեր կասեն, հակապետական եւ այլն եւ այդպես շարունակ, կփորձեն ներգրավել իրենց հնարավոր բոլոր փոխկապակցված անձանց ամենատարբեր տեղերում, չգիտեմ, ծառայություններին, տաքսի ծառայություններին, ինչ որ մարդկանց փողեր կվճարեն, որ ճանապարհներին տարբեր բաներ խոսան մարդկանց հետ, ասում եմ էլի եկեղեցիներում պատարակների ժամանակ խառը բաներ կխոսան եւ այդպես շարունակ, այսինքն մենք գործ ունենք մի շարք գործիքների հետ, որոնք ոչ միայն մեդիա գործիքներ են, այլև ռեալ իրական կյանքում եղած գործիքներ են եւ այս ամբողջի համադրությամբ փորձելու են մարդկանց ընկալումների վրա ազդել, կեղծ տեղեկատվություն գեներացնելու եւ կեղծ իրականություն ստեղծելու համար, բայց դե զուգահեռաբար մենք սրա դեմ պայքարի գործիքներ ունենք եւ պայքարում ենք այս ամեն ինչի դեմ եւ մեր գլխավոր պայքարն այս ամեն ինչի դեմ իրական կյանքում արված աշխատանքն է, այն աշխատանքը, որը մարդիկ այսօր տեսնում են, շոշափում են, օգտվում են եւ մենք էլ ասում եմ դեռ ունենք 2.5 ամիս եւ հնարավորինս շատ եւ հնարավորինս մոտ ենք լինելու մեր քաղաքացիներին ճշմարտությունը տեղ հասցնելու եւ կեղծ տեղեկատվությունները հերքելու համար։ Իսկ նման հայտարարություններին նաեւ իրավապահ համակարգը չպիտի անդրադառնա, պարոն Հովհաննիսյան, մասնավորապես նկատի ունեմ Վիտալի Բալասանյանի հայտարարությունը, որ Հայաստանը պիտի միութենական պետությունների կազմ վերադառնա, արդյոք սրանք վտանգավոր հայտարարություններ չեն, թեկուզ խոսույթի մակարդակում, հատկապես այն պարագայում, երբ գիտենք Վիտալի Բալասանյանը տարիներ առաջ օրինակ նույն Արցախի վերաբերյալ լրիվ այլ դիրքորոշում ուներ եւ ասում էր, որ Արցախի անկախությունը չի կարող վիճարկվել եւ Արցախը չի կարող միանալ Հայաստանին։ Հիմա Հայաստանը փաստորեն կարող է միանալ միութենական պետությանը։ Դե Վիտալի Բալասանյանն այն մարդկանց շարքից է, ով իր ընկերների հետ ուրեմն հրաժարվեց պաշտպանել Ղարաբաղի ժողովրդի իրավունքները եւ մատաղարեց Ղարաբաղը։ Հիմա եկել են ուզում են մատաղանեն Հայաստանը, բայց դա չի ստացվելու։ Վիտալի Բալասյանը շատ փոքրիկ մարդ է ընդհանրապես եւ առհասարակ ես կարծում եմ Վիտալի Բալասանյանին թե քաղաքացիները, թե համապատասխան մարմինները պետքա ճշտող հարցեր տան առայն, թե ինչպես նա լինելով Ղարաբաղի ռազմաքաղաքական ղեկավարության ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկը հանգիստ քայլելով անցավ Հաքարիի կամրջով, եկավ Հայաստան, իսկ իր ընկերները, իր մարտական ընկերները, իր քաղաքական ընկերները, իր մանկության ընկերները գերեվարվեցին եւ հիմա դաժան պատժի նաեւ վճռի արժանացան Ադրբեջանում։ Այդ հարցին մի հատ թող ինքը պատասխանի, Սամվել Շահրամանյանի թաթիկը բռնած, հետո նոր գլխից դուրս բաներ խոսա Հայաստանի Հանրապետության տարածքում։ Իսկ իրավական առումով ես վստահ գիտեմ, որ համապատասխան մարմինների ուշադրության կենտրոնում են այն մարդիկ, որոնք փորձում են ոտնձգություններ իրականացնել խոսքի կամ գործողության մակարդակում Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգի դեմ, եւ երբ որ համապատասխան իրավիճակը լինի եւ անհրաժեշտությունը լինի, բնականաբար իրավական միջամտություն էլ կլինի, ինչպես որ եղել է օրինակ
ռուսաստանցի օլիգարխի դեպքում, ով հստակ սահմանադրական կարգը տապալելու կոչեր էր հնչեցնում կամ ինչ էր անում տերտերի Աջապահյանի դեպքում, ով ուրեմն էլի սահմանադրական կարգը եւ զինված հեղաշրջում անելու կոչեր էր հնչեցնում։ Եվ ով հիմա ազատության մեջ է։ Ազատության մեջ ասածը հարաբերական է, ում խափանման միջոցն է փոխվել, բայց նա դատապարտված է եւ կրում է իր պատիժը այլ խափանման միջոցի ներքո, քանի որ նաեւ որոշակի վիրահատությունների ենթարկվեց եւ պարզվեց, որ ահա առողջական խնդիրներ ունի, Աստված պահապան նրան։ Եվ վերջում, քանի որ ընտրական process-ների մասին ենք խոսում, պարոն Հովհաննիսյան, ինչի մասին են լինելու 2026 թվականի խորհրդարանական ընտրությունները, նաև հաշվի առնելով այս մեծ մոբիլիզացիան թե ընդդիմադիր դաշտում, թե ընդդիմադիրների շրջանում, եւ թե նաև արտաքին ուժերի կողմից այսքան մեծ ազդեցության լծակները, գործիքները եւ այնուամենայնիվ այդ ջանքն ու եռանդը, որ պիտի ամեն կերպ փորձեն ազդել այդ արդյունքներին։ Այս ընտրությունները մեր քաղաքացիների համար ես պետք է կրկնեմ վարչապետի միտքը մեր քաղաքացիների համար այս ընտրությունները լինելու են պատմաքաղաքական ընտրություններ, ոչ միայն քաղաքական։ Մենք չենք ընտրում մենք ոչ միայն ընտրում ենք քաղաքական ուժի, ով պետք է կառավարի հաջորդ 5 տարիներին, այլ մենք ընտրում ենք, թե ինչպիսին է լինելու Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը լինելու է անկախ, ինքնիշխան, խաղաղ եւ բարեկեցիկ ժողովրդավար երկիր, միջազգային գործընկերների մոտ հարգանք եւ պատիվ վայելող երկիր, թե դառնալու է գուբերնիա, հենակետ այլ երկրների քաղաքական շահերը սպասարկելու համար Հայաստանի Հանրապետության ռեսուրսների եւ հայ ժողովրդի ռեսուրսների եւ նաեւ կյանքերի հաշվին։ Սրա միջև է լինելու ընտրությունը եւ ես վստահ եմ, որ մենք վերջապես դուրս են գալու պատմաքաղաքական այս անեծքից, երբ որ տարածաշրջանի գերտերությունները Հայաստանի Հանրապետությունը օգտագործում են իր տարածքով, ռեսուրսով եւ մարդկանցով սեփական ուրեմն շահերը սպասարկելու համար։ Շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էի քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արտուր Հովհաննիսյանի հետ։ Կհանդիպենք։